Pamamidjanyan nakh boikoti het kapvas tegadrvets naev Artsakhi droshe menk lsum enk vor dzer durs galuts heto asum en yete duk meknumek Artsakh apa vtangumek bnakichneri kyanka inch karogek asel droshe tegadrelov vstayutsyan chek pahum Artsakh da chisht voroshum chi Ես իհարկե շատ տարբեր էպիցետներով կարող եմ հիշատակել բոլոր այն մարդկանց, ովքեր կասկածի տակ են դնում 30 տարի շարունակ ազատ, անկախ և անվտանգ Արցախի և Հայաստանի պատմությունը, մի քանի բան ընդհանրապես ասեմ։ Կետ առաջին։ Այն ժամանակ, երբ Արցախի անվտանգությունը մեր պատասխանատվության տակ էր, կարելի էր և Ղազանչեցոց գնալ, Եվ անվտանգ Սյունիքով անցնել եւ ամբողջ Արցախով ազատորեն մեր հայրենակիցները շրջում էին։ Դա առաջինը, այնպես որ այս պարագայում շատ ավելի հեշտ է խոսել փաստերով, քան ցավալի, արյունալի փաստերով։ Առաջինը, երկրորդ, բոյկոտի մասով պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունները մեկնելու են Արցախ, տեղում մասնակցելու աշխատանքներին, շփվելու քաղաքացիների հետ, նաեւ մեր Արցախի խորհրդարանի գործընկերների հետ որոշակի աշխատանքներ կան կատարելու, իսկ ինչ վերաբերվում է վտանգելուն, ցավալի է, որ Հայաստանի իբր իշխող խմբակցության պատգամավորները նույնպես միացել են այն բոյկոտին, այ իրենց իրական ու ցավալի բոյկոտ է, բոյկոտելով Արցախի Հանրապետությունը, չայցելելով Արցախ և միայնակ թողելով Արցախը։ Մենք միայնակ Արցախը չենք թողնում, Արցախը մեր հայրենիքն է եւ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի Արցախը երբեք չհայտնվի Ադրբեջանի կազմում։ Ինչ վերաբերվում է դրոշը տեղադրելու։ Արցախի դրոշը կարծես դարձավ ինքն իրենով շարժման Հայաստանի արժանապատմությանը վերադարձնող շարժման սիմվոլ։ Ես դրա համար շատ ուրախ եմ, այն արդեն իսկ ծածանվում է Հայաստանի ամենատարբեր մարզկենտրոններում, փոքր քաղաքներում, մեծ քաղաքներում եւ հիմա արդեն նաեւ կծածանվի ազգային ժողովի դահլիճում։ Ես կարող եմ հասկանալ, որ այն խունտան, որը դեմ քվեարկեց, որպեսզի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում լինի Արցախի հարցերով մշտական հանձնաժողով, պիտի որ նեղվի Արցախի դրոշի արկայությունից։ Լսում եք։ Դա ինչ է տալու դրոշը, ինչ խնդիր է լուծելու, որովհետև տեսեք, այս օրերի ընթացքում ինչու էին նաև քննադատություններ, որ այնպես են ներկայացնում քայլը, իբրև թե օրինակ Շուշիում են դրոշը տեղադրել։ Ինչով ասեմ, թեպետ պարոն Հակոբյան ինչ եմ ուզում պատասխանել, բայց պատասխանեմ Թաթուլի մասին։ Առաջին, ես ասացի, որ դրոշը ընդհանրապես սիմվոլ է պայքարի, այլ ոչ թե բուն պայքարը։ Թող իրենք այս իշխանություններ կոչեցյալը մտածեն, այդ ինչ Հայաստան են սարքել, որ հարցը արդյոք կհաջողվի այս կամ այն քաղաքում Արցախի դրոշը տեղադրել, թե չէ։ Թող իրենք մտածեն, այդ ինչ Հայաստան են կառուցել, որ կարող է դիտարկվել որպես ինչ-որ ձեռքբերում Արցախի դրոշի տեղադրումը։ Դա իրենց կառուցած Հայաստանը։ Ինչ վերաբերվում է դրոշին, բնականաբար պայքարը դրոշի շուրջ լինել չի կարող, դա ընդհանրապես խորհրդանիշ է, իսկ պայքարի մնացյալ կետերը եւ աշխատանքային քայլերը դուք բոլորդ կտեսնեք։ Ինչու են այս իշխանությունները խուսափում ասել, որ Արցախը երբեք որևէ կարգավիճակով չի լինելու Ադրբեջանի կազմում։ Եվ դուք վտանգում եք ըստեյության գնալով Արցախ հայ ժողովրդին ու արցախցիներին։ Արցախը վտանգվում է սրանց գոյությամբ, իշխանության մոտ իրենց լինելով, որ իրենց այսպես կոչված խաղաղության դարաշրջանի արշալույսին ավելի շատ զոհեր ու գերիներ ու տարածքային կորուստներ են լինում, քան մինչ այդ տարածքային կորուստների մասով 30 տարիների ընթացքում։ Դա առաջինը, երկրորդը, դա իշխանության նետած վատագույն, ամենավատ եւ ամենափնթի ձևով մշակված հակաթեզն է ընդդիմությանը։ Իրենք շատ ավելի բարձրորակ մանիպուլյատորներ են, կարող էին ավելի լավ բան հորինել, սա իրենց։ Ինչ վերաբերում է, որ իշխանության ներկայացուցիչները դա չեն ասում։ Նույնիսկ Ալեն Սիմոնյանն ասել է, որ բարձրաձայն ասելու իրավունք չունի։ Լսել եմ։ Այդ բոլոր քողարկումներին ի պատասխան կարող եմ ասել միայն մի բան. Մարդը, մանավանդ քաղաքականությամբ զբաղվող հանրային անձը, խոսում է եւ բարձրաձայն ասում է այն, ինչ որ կա իր սրտում։ Եզրակացությունները թողում եմ մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն։